Պարոն Սմբատյան, արդեն ցերեկ է, 19:30, ուզում եմ ներկայացնեք այս պահի դրությամբ 14-րդ 11 ընտրատեղամասում մասնակցության ակտիվությունը ինչպիսին է եւ մինչեւ այս պահի դրությունը ինչ խախտումներ եք էական արձանագրել։ Այո, ինչպես գիտեք, այսօր Վաղարշապատ համայնքում ավագանիների ընտրություն է կայանում։ Գտնվում ենք 14-ի 11 տեղամասում։ Այս պահի դրությամբ ունենք արդեն 508 ընտրող։ Ակտիվությունը բավականին լավ է, որևէ խախտում այս պահին մենք չունենք արձանագրված։ Իսկ ընդհանուր ընտրողների քանակը որքան է, որքանից է։ Ընդհանուր ընտրողների քանակը 1885 հոգի են։ Մենք ճիշտ ասած ուղիղ եթերում նկատեցինք, որ ընտրողներից մեկը քվեաթերթիկները վերցրել է եւ քվեատուփի կողքին ուղղակի այսպես նայում, չգիտեմ, փնտրում է ինչ-որ, նման դեպք արձանագրվել է մատյանի վրա։ Չէ, մեզ մոտ չի արձանագրվել նմանատիպ։ Մատյանում չի արձանագրվել եւ որևէ մեկը դրա մասին չի ներկայացրել, որպեսզի մենք գրանցամատյանում գրանցում կատարենք։ Ես եմ շնորհակալ։ Ընտրատեղամասերում այնուամենայնիվ խախտումներ արձանագրել ենք։ Ի՞նչն է պատճառը, որ ձեր մոտ, ձեր կարծիքով, որ ձեր մոտ նման բան չի լինում։ Երևի թիմը ավելի փորձառու է։ Ես գտնում եմ, որ դա է պատճառը։ Իսկ ընտրողները, ընտրողներն էլ են ավելի փորձառու։ Ամեն դեպքում փորձում ենք այնպես անենք, որպեսզի խնդիրը չառաջանա, շատ դեպքերում նաև փորձառու թիմից է կախված, մինչև քվեախցիկ մոտենալը, ընտրության ճիշտ կարգը բացատրելը, ներկայացնելը։ Հավանաբար դա է պատճառը, որ մեզ մոտ խախտումներ դեռ չեն գրանցվել։ Վստահված անձանց հետ ինչպես եք աշխատում։ Շատ լավ, բարիդրացիական, սա մի աշխատանքային պրոցես է, որտեղ պետք է մեկը մյուսին օգնե, որպեսզի շատ ավելի լավ եւ արդարացի եւ, չգիտեմ, որից առանց միջադեպերի անցնի այս ամբողջ պրոցեսը։